Մի րոպե, մի րոպե, մի րոպե, Պետրոս, ախ, էս ինչեր ա խոսում։ Պետրոս, էլ մի հատ քեզնից սկսենք։ Այդ որ ասում ես, նախկին նախագահները հարցազրույց են տվել։ Նախկին նախագահներից Սերժ Սարգսյանը հարցազրույց է տվել Անտիֆեյքի Իմնեմնիմի ոդքասթին, դրանից անմիջապես հետո Նարեկ Սամսոնյանին էլ են ձերբակալել, Վազգեն Սաղաթելյանին էլ, եկել են Իմնեմնիմի ինչ կա չկա տալել են, թողել են մենակ միկրովալնովի պեչ։ Մեկ է ջրի ապարատը։ Մնացած սաղ տարել են։ Արա, բա դու էլ կանչի հարցազրույցի, թող քեզ ձերբակալեն։ Թող կամ այդ հանրային հեռուստաընկերությունը փակեն։ Ու սա ներկայացնում է որպես նախագահների իրանք սենց սիրո, համերաշխության, սենց երկու հատ թև տնես էս Ռուբինյանին, հենա Խաչիկ գյուղի մոտակայքում մի հատ կա, չէ, Նիկոլ Փաշինյանը կնաս թևերը քաշես վրան։ Այդ թևերից տնես կլի հրեշտակ։